Ինչու Երևանում փոսերը չեն փակվում, ավելանում են նորերը։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարը կան նիստի ընթացքում հետաքրքրվել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան։ Ոլորտի պատասխանատուն ասել է, թե ծրագրից դուրս չնախատեսված խնդիրներ են առաջացել։ Հիմա ձգտում են կարճ ժամկետներում ամբողջական փոսալցման աշխատանքներ մայրաքաղաքում ավարտին հասցնել։ Ինչի ունենք այս տարի այս աննախադեպ ծավալի խնդիրներ ասֆալտի հետ։ Այո, պարոն Ավինյան։ Ըստ ուսումնասիրության, ինչ որ անձամբ եմ ես արել, ունենք նախնական փոսալցման ծրագիր, որը որ նախատեսված էր ըստ քառակուսի մետրերի գույքագրված առկա փոսերի, որը անկեղծ ասած նախորդ տարվա համեմատ արդեն իսկ կրկնակի չափով ավել էր։ Այո, բայց հաշվի առնելով եղանակային պայմանները, նաև սահմանափակեց մեր աշխատանքային օրերը, այսինքն չկարողացան առկա փոսերը վերանորոգեն, ինչը նաև հանգեցրեց նրան, որ մենք ունեցանք ավելի մեծ չափերի փոսեր։ Նախնական եղած այս ծավալները մենք սպառենք այս շաբաթվա ընթացքում, նոր ծավալները գույքագրված են, կարծում եմ մենք մի երկու շաբաթվա ընթացքում պետք է բերենք այդ արդեն զրոյական վիճակի։